Խնդիրը կանոնանում է, որ այս վերջի ընթացքում այդ բանակցային պրոցեսը, որ դե ֆակտո գնաց ապրիլյան փոփոխություններից հետո, համանախագահները զգացին, որ արդեն կա վտանգ, որ այդ պրոցեսը կարող է կանգ առնել, որովհետև հիշում եք, որ վերջին հունվարվա ամսվա ընթացքում Եվրոպայում Փաշինյանը հայտարարեց, որ ըստեյության ինքը պետք է խոսի միայն ֆորմատի փոփոխության հետ կապված, որին պատասխանեց Ադրբեջանը եւ բավականին կոշտ սպառնաց, եւ համանախագահները զգացին, որ եթե պրոցեսը այսպես գնա, կարող է պատահի բանակցությունները կանգ առնեն, եւ նրանք համարեցին, որ պետք է հայտարարությունով հանդես գան, որպեսզի բանակցային պրոցեսը չկանգնի։ Հայտարարության իմաստը հետևյալն էր, որ ֆորմատի փոփոխությունը չի ողջունվում համանախագահների կողմից, այսինքն սա նշանակում է սա մեսիջը Երևանին, որ Փաշինյանը պետք է հետ կանգնի իր առաջարկից ֆորմատի փոփոխության հետ կապված, մյուս կողմից համանախագահների կոչը Ադրբեջանին էր, որտեղ նրանք մեսիջ են ուղարկում, որ Ադրբեջանը պետք է դադարեցնել սպառնալ ռազմական գործողություններով։ Կարծում եմ, որ այս նպատակներ համանախագահների այս հայտարարության իմաստը, եւ այստեղ ես կարծում եմ, որ որևէ ինչ-որ լուրջ արտարոց բան չկա այն իմաստով, որ ես ինքս անձամբ չէի հավատում, որ ֆորմատի փոփոխությունը հնարավոր կլինի ի կատարածել, որովհետեւ այս երկար տարիները ինչ այս ձևաչափով գնացել է բանակցությունները, դուք հիշում եք, որ Ադրբեջանը մեծ հաշվով ինքը դժգոհ էր այս բանակցային պրոցեսից, որովհետև հիշում եք, որ մինչև 97 թվականը Ադրբեջանը բավականին լավ վիճակի մեջ էր, որովհետև միջազգային հանրությունը ընդհանրապես Լեռնային Ղարաբաղը չէր դիտարկում Ադրբեջանի կազմից դուրս, եւ բոլոր բանակցային պրոցեսներում դրանք անընդհատ նշում էին դա, որը ավարտվեց 96 թվականի Լիսաբոնով, որտեղ փաստացի Հայաստանի վետոն միայն խանգարեց, որպեսզի ԵԱԿ-ը ողջ այդ երկրները միասին ընդունեին այն դրույթը, որ Լեռնային Ղարաբաղը պետք է լինի Ադրբեջանի կազմում, որից հետո երկար բանակցային պրոցեսից հետո ընդհանուր պետություն քիվեստ ի վերջո հանգեց այն Մադրիդին, որտեղ ընդունվեց այն հիմնական 3 սկզբունքները եւ 6 էլեմենտները, որի միջոցով է հնարավոր կոմպրոմիսի գալը, եւ դիվանագիտական իմաստով այսպես իրավիճակ էր, միջնորդները Հայաստանի հետ մի հարթակում էին, Ադրբեջանը լրիվ ուրիշ հարթակում էր, եւ ըստ էության սա բերեց այն վիճակին, որ Ադրբեջանը անընդհատ սկսում էր սպառնալ, որ ինքը կսկսի ռազմական գործողություններ, բայց ռիսկ չէր անում դրան գնալու։ 2016 թվականը դուք հիշում եք, թե ինչ իրավիճակ էր ապրիլյան պատերազմից հետո, թեև ադրբեջանցիները տարածքներ գրավեցին, սակայն դիվանագիտական իմաստով չկարողացան կապիտալիզացնել իրենց ձեռքբերումը, եւ ճիշտ հակառակը, հայկական կողմին հաջողվեց կապիտալիզացնել Վիեննայում եւ Սանկտպետերբուրգում, այսինքն ըստ էության հայկական կողմը հրաժարվեց ընդհանուր առմամբ արդեն վարել սուբստանցիոն բանակցություններ, այսինքն բովանդակային բանակցություններ Ադրբեջանի հետ խնդրի հետ կապված, մինչև որ վերահսկողական եւ վստահելի համակարգեր չձևավորվեն շփման գծի միջակայքում, եւ որը ընդունվեց միջնորդների կողմից, եւ կարելի ասել, որ հայկական կողմը երկրորդ էշելոնը սարքեց այս բանակցային պրոցեսում, որտեղ Ադրբեջանը անընդհատ պետք է արդարանար, թե ինչու բանը ինչ պետք է անի, որ ինքը այսպես ասած այդ վստահելի համակարգերը ձևավորվի։ Ապրիլյան հայտնի դեպքերից հետո, եթե հիշում եք, ստեյցյան գնացին շփումներ, այդպես էին ձևակերպում հայկական կողմը, այդ շփումների արդյունքում 4 անգամ արտգործ նախարարները հանդիպեցին, 3 անգամ նախագաները, շփումների արդյունքում ադրբեջանցիներին հաջողվեց, այսպես ասած, այդ վստահության այդ պատնեշը դուրս բերել, եւ Վիեննայի եւ Սանկտպետերբուրգի համաձայնությունները դե ֆակտո դուրս բերել օրակարգից, եւ նրանք խորամանկ քայլ արեցին, նրանք էապես շփման գծում թույլատրեցին, այսպես ասած, այդ սադրիչ գործողությունները, վիճակը հանգստացավ, եւ փաստացի կարելի ասել, որ այս Յուեննա եւ Սանկտպետերբուրգի այդ պայմանավորությունները ընդհանուր առմամբ կարելի ասել, որ օրակարգից դուրս է եկած։ Պարզապես Փաշինյանը պետք է վերջապես ինքը ստեյցիոն պետք է գիտակցի, որ եթե ինքը ստանձնել է երկրի ղեկավարի դերը, ապա ինքը պետք է կարողանա նաեւ վարել այս բանակցությունները։ Տեսեք, ես մի բան ձևակերպեմ, որ եթե Հայաստանը ստեյցիոն պնդի, որ ինքը ստեյցիոն պետք է
դուրս գա եւ իր տեղը պետք է մտնի Լեռնային Ղարաբաղը, ապա բնականաբար հաջորդ հարցը կարող առաջանալ հետեւյալը, եթե դու փաստորեն հրաժարվում ես բանակցային պրոցեսից եւ ուզում ես ամբողջ խնդիրը դնես Ղարաբաղի վրա, ուրեմն դուրս բեր քո զորքերը Ղարաբաղից, որովհետեւ դու ես փաստորեն մասնակցում այն, այսինքն այն մոդելը, որ կա Կոսովոյի հետ կապված, այս մոդելը չի աշխատի այս տարածաշրջանում, որովհետև Կոսովոյում ալբանական զորքեր չեն եղել, դա բոլորը գիտեն։ Ճիշտ է, այսօր մենք շատ տարածված տեսակետ կա, որ Լեռնային Ղարաբաղը բանակցային ֆորմատի մեջ եղել է եւ դուրս է մնացել։ Դրանք ուղղակի խոսակցություններ են, որովհետև դեֆակտո բոլորն էլ հասկանում են եւ բոլորն էլ գիտեն, որ թե Բուդապեշտում 94 թվականին Ղարաբաղը ընդունվեց որպես հակամարտության կողմ, բայց դեֆակտո փաստացի ադրբեջանցները Լեռնային Ղարաբաղի հետ երբևիցե ուղիղ բանակցությունների մեջ չեն եղել։ Եվ այդ իմաստով սա պրինցիպալ խնդիր դարձնելը, ճիշտ ասած, ես լավ չեմ հասկանում, սա ավելի շուտ ոչ թե բովանդակության խնդիր, այլ ձևի խնդիր է։ Երբ որ հայ հանրության մեջ այդ ձևը շատ կարևոր տեղ է տարվում, ես անկեղծ լավ չեմ կարող հասկանալ։ Շատ տրամաբանական, այսինքն տեսեք, եթե Հայաստանի վարչապետ իր տղային ուղարկում է Ղարաբաղում ծառայելու, նշանակում է Հայաստանի դերը Ղարաբաղում չափազանց մեծ է, դա բոլորը գիտեն։ Ի տարբերություն Կոսովոյի, որտեղ ալբանական զորքեր չկան, այսինքն հանրությունը, գիտեք, ես մի բան ասեմ, իհարկե շատ լավ կլինի, որ տեսեք, շատ լավ կլինի, որ ընդհանրապես ամբողջ տարածքները մեր լինեն, ընդհանրապես Գիրաբադն է մեր լինի, բայց հարցը դրա մեջ չի։ Մենք պետք է ռացիոնալ պատկերացնենք, թե մենք բանակցություններից ինչ ենք ուզում ստանալ եւ ինչ կարող ենք ստանալ եւ ինչ վտանգներ կան, ինչ կարմիր գծեր կան, որից այն կողմ մենք իրանություն ենք զիջելու։ Դա շատ կարեւոր խնդիր է, որովհետեւ թվում է, թե բանակցային պրոցեսի մեջ ով ինչքան շատ պահանջի, այնքան ավելի դրական է այդ պարզունակ շկալայով շարժվելը, մենք կարող ենք պտայի թակարդի մեջ հայտնվենք, որովհետև պատմությունների մեջ շատ դեպքեր կան, որ մարդ է մաքսիմալիստական ծրագրեր է դրել, բայց վերջում մինիմալ բաներ է ստացել։ Ես կարծում եմ, որ սա այն խնդիրներ, որը այս ժամանակներում հնարավոր չէ լուծել, երկար ժամանակներ պետք, ի վերջո գնալու է սառը մրցակցություն, այսպես ասած, երկու երկրների միջև, եւ նույնիսկ երկար ժամանակ հետո էլ դա այս խնդիրը պրոբլեմատիկ է։ Այսինքն ուզում եմ ասեմ, որ մենք պետք է հասկանանք բանակցությունները առանձին պետք է դիտարկենք եւ խնդրի կարգավորումը առանձին պետք է հասկանանք։ Ստեյցյան զուտ բանակցներով ես կարծում եմ, որ հասնել հաջողության մոտ ժամանակներս հնարավոր չի լինի, բայց բանակցները կանգ առնել, խափանել բանակցները վտանգավոր է, որտեղ դու ստանում, դու կարբլանշ ես տալիս հակառակորդին պատերազմ վերսկսելու համար։ Պատերազմը մեզ այս պայծառությամբ շահավետ չէ։ Իմ կարծիքով Հայաստանը ունի զարգանալու մեծ պոտենցիալ եւ ինքը պետք է օգտագործի այդ զարգացման պոտենցիալը, որպեսզի վերականգնի բալանսը, իսկ այսօր այդ բալանսը խախտված է, դա իմ անձնական տեսակետն է, եւ խախտված բալանսով պատերազմ սկսելը մեզ համար շահավետ չէ, մենք պետք է ամեն ինչ անենք, որ պատերազմից խուսափենք։ Եթե մենք անընդհատ հակադրվենք անիմաստ հարցադրումներով միշտ նորդներին, բաներին եւ այլն եւ այլն, ապա մենք կհանգեցնենք այն վիճակին, որ Ադրբեջանը կստանա լեգիտիմ իրավունք քարտ բլանշ պատերազմ վերսկսելու համար։ Շահավետ է մեզ, իհարկե ոչ, սա է խնդիրը։